սիրելի բարեկամներ մեր տիեզերքի տեսաշարի հերթական թեման գրկին մարտսն է նախորդ անգամ մենք բավականին հետաքրքիր տվյալներ իմացանք մարտսի մասին այդ թվում մարտսի վրա երբեմնի կամ ներկա կյանքի հետ կապված հանգամանքների վերաբերյալ սակայն այդ տեղեկությունները ստացվել էին երկրից ու մասսաշուրջ ուղեծրից արված ուսումնասիրությունների արդյունքում միջերձ ինչպես գիտենք Մարսի վրա արդեն շատ սարքեր ու մարզա գնասներ են իջեցվել, որոնցից տածված տվյալները լավ ել ավելի հետաքրքիր են մարսի վրա կյանքի գոյության տեսակետից։ Իմ զրուցակիցն է Այս դիեզերագիտական ասենգության նախագահ Աստղագետ Ավետի Գրիգորյանը։ Պարոն Գրիգորյան, ինչ էր կտեսնի եւ կզգա մարդը, երբ votes դենի մարսի վրա։ Դե ինչ, իchnենք, իchnենք մարսի վրա եւ Եկ տեսնենք ինչ ինչ ինչի կհանդիպենք այդ մագերեւույթի։ մա մա Ուրեմն առաջին անսովոր հանգամանքը, որ մենք կզգանք մարսի վրա, թույլ ձգողությունն է։ Եկրային ձգողունից երկուսը վեց անգամ ավելի թույլ։ Իհարկե դա մասամբ կփոխատուցվի սկաֆանդրի քաշով, այսինքն մեծ քաշը ավելի ուժեղ կսեղմի, քան կսեղ կսեղ առանց սկաֆանդրի կսեղմի գետնին, բայց միևնույն է ազատ տանկման Պոկեր արագացումը թույլ չի տա տեղաշարժվել սովորական երկային քայլով։ Եվ կստիպի մanner դանդաղ ցածկերով, թրջկոտելով առաջ գնալ։ Գրեթե այնպես ինչպես անում էին ամերիկացի աստղագնացները լուսնի վրա։ Դե դա հետաքրքիր թեմա է, հուսով եմ մի օր դրա նույնպես կանդրադառնանք։ Անշուշտ, անշուշտ, դրան էլ կանդրադառնանք։ Հաջորդ հանգամանքը, որ կգրավի մեր ուշադրությունը, երկնքի ու մակերևույթի երանքն է շրջապատի հողը, փոշին, ավազը, քղճակը ամեն ինչը ժանգագույն է։ Ասոցիացիան ժանգի հետ իհարկե կարող է խაფուսիկ լինել, սակայն քիմիական վերլուծությունը ցույց է տալիս, որ ողում մեծ քանակությամբ երկաթի օքսիդներ ու հիդրոքսիդներ կան։ Հենց այդ միացությունների խառնուրդն է, որ մենք անվանում ենք ժանք Այն առաջանում է խոնավ ութում, այսինքն թթվасնի եւ ջրի արկայության պայմաններում երկաթի օքսիդացման հետեւանքով։ Բայց որտեղից այդքան երկաթ մարսի վրա։ Այո, դպարությունային ցինը, որ մակերեսի վրա շատ երկաթ կա եւ դա զարմացնում է ի տարբերություն երկրի։ Ժամանակակից վարկացի համաձայն երկաթի օքսիդներ երկրի վրա իեւս եղել են ի սկզբանե, շատ են եղել։ Առbaşովպես ձեալ առման ամենավաղ փուլերում երկիրը այնքան է տակացել, որ մակերույթի ու ներքի երկաթի օքսիդները քայքայվելով՝ տալով թթվացին եւ մակուր երկաթ այդ տակ պայմաններում հալվելով սուզվել են դեպի մոլորակի ներքը։ Իսկ հա մարսը փոքր լինելու պատճառով երբեք այդքան չի տակացել եւ նստացվում է, որ այդ պատճառով նրա մակերույթին նրա միջուկը փոքր է, որ երկաթային միջուկը, իսկ մակերույթին մնացել է շատ երկաթ։ Այդ թե ինչով է պայմանավորվել մարսի կարմրավուն երանգը, ըստ վում է փոքր լինելով։ Ըստվում է, երկնքի գույնն էլ ժանգով է պայմանավորված։ Ցերեկը կարմիներով ոդ բարձացած մանր փոշին, աստորեն տալισε այդ վարթան նարնջագույն երանգը երկնքին բացի այդ ժանգագույն մակերևույթից անդադարцоող եւ ոթուն ծրվող լույսն է իր հերթին երկնքին ավելացնում է մարսին բնորոշ այդ նույն երանգը շատ լավ իսկ ջուրը ինձ թվում է բոլորը սпасում են ջրի վերաբերյալ բարձաբանումներին բարի անդադարնանք ջրին Ինչ հետարկի ինչ հետարկիր հետքերը թողել ջուրը այդ երփեմնի ջրառատ միջավայրը եթե ոթքերի տակ նայելով մենք պատկերացնում ենք որ իջել ենք արդեն մարսի վրա ոթքերի տակ նայելով սկսենք այս ու անկողմ գնալ ու զննել հողը կարող են գտնել տիրույթներ որտեղ գետին ասես շաղ են տվել զարմանալի գոյացություններ 3-ից 5 մմ mm դրամագծով մուկ, գորշ, գույնի գնդիկներ։ Կարծես հապալասի պատողներ լինեն։ Անգլերեն ասում են blueberry։ Ահա, et pincel cochetin այդ հատիկներին, գնդիկներին, ամերիկյան արտագնացների օգտությամբ հաջողվել է ոչ միայն հայտնաբերել դրանք, այլև PARSEL դրանց բաղադրությունը։ Parsel դրանք բաղկացած են հեմատիտից։ Դա et bisschen haben kann you the որը ժամանակակից ցարթեղենում լայնորեն կիրառվող նյութ է։ Այդ նույն երկաթի օքսիդն է, ֆերում 2 օ3։ Պարզապես հեմատիտի մանր բյուրեղները ծրում են դեղնակարմիր ճառագայթները եւ դրաշնորիվ երևում են ժանգագույն, իսկ ավելի խոշոր բյուրեղները, որոնցից բաղկացած են գդիկները, բոլոր գույները հավասարապես են ծրում եւ հետեաբար երևում են գորշ գույնի հավիսք այդքան գորշ մարկարիտներ որտեղից մարսի վրա կային լի ասելա եւ մարկարիտներ ուրեմն parzvume հենց այդ ձեւով էլ զարթերենում կարծես գորշ մարկարիտներ մարքար, օգտագործվեն parzume ամնի ուտանահանգում անապատային մասերում կան ոչ 20 սանտիմետր դրամագծով այդպիսի գդեր գետնին սփրված Դրանք ցեմենտացած կլորավուն ավազակարեր են, ամենաշատը 1/3-ով բաղկացած հենց հեմատիտից։ Ա, Ենթադրվում է, որ թե Մարսի եւ թե երկրի վրա դրանք գոյացել են, երբ երկաթով հարուստ ապարների խորոչների, ճեղքերի ու շերտերի միջով հոսող ջուրը դուրս է անել այնտեղ եղած երկաթը, ու եւ եթե ինչ որտեղ հեղուկ ջրում արկանյութերը նպաստում է նաեժ ժամանակ երկաթի օքսիդացմանը եւ ջրում չլուծվող այդ ֆերում 2օ3-ի կազմավորմանը, ապա առաջանում է հեմատիտի նստվածքային հատիկ, այլեուս ինքը լույս չի կարող լուծվել, նստում է հատակին։ Եվ այդ հատիկը, նստելով հատակին, թերեւս ինքնին նպաստում է պրոցեսի շարունակմանը, բոլոր կողմերից ավելացնելով իրեն ա, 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 իր մակերևույթին հեմատիտի նոր շերտեր։ Ու ի վերջո այդպես տանում գնդային ձև։ Հետարքիր է որ նույնպեսի, բայց ավելի մուկ ու ողորկ գնդիկներ կան շերտավոր հապարներում մարսի վրա, դրանք հոց են, եթե հատեն կտրված կնայեն, դրանք հոց են, շրջապատի նյութի համائط ավելի ամուր են։ Եթե հոսող ջրերը տեղտեղ քայքայել են այդ նստվածքային շերտերը եւ դրանք նահանջել են, Ապա այդ նստվածքային, ապա այդ գնդիկները, որ դուրս եկան այդ շերտերից, մնում են շերտերին կպած, իրենց հետևից կամրճակով կարծես կպած այդ նստվածքային շերտին, որովհետև հետևի մասում կարծես տվերում է հայտնվում այդ հոսքը, չի կարողանում հետևի մասի նյութը եւս քայքայել, եւ ինքը ստացվում է կարծես ինչ որ պտուղ կլոր, ցողունի ծայրին դուրս ցծված այդ նստվածքային շերտերի միջից նվան կառուցվածքների ավելի արտարոզ դեպքերն կան հավասիկ այս գդիկներն իրենց գույությամբ իսկ վկայում են մարսի վրա երփեմնի հոսող ջրերի mass-ին եւ այստեղ էլ ճյուրն իրեն դրستهվել է որպես հմուտ քանդակա կործ։ Լավ, հապալացները հավաքեցինք։ Էլի ինչով մեզ կզարմացնենք։ Էլի ինչ նշաններ կան Մարսի վրա, որոնք որ կարող են մեզ հուշել Մարսում, Մարսի, ասենք, ջրային կյանքի մասին, եղած ջրային կյանքի մասին։ Անցնենք առաջ, զննենք քարերը մակերևույթին։ Սրանք էլ շատ բան են ասում Մարսի ջրային անցյալի մասին, դրանց մակերևույթին, քարերի մակերևույթին նկատում ենք անկանոն բաշխված մոտ 1-2 մմ mm լայնությամբ եւ 1 սանտիմետր մոտարած երկարությամբ խորոչներ։ Ինչ է կատարվել։ Այդ երևույթը հայտնի է նաեւ երկրի վրա, ասենք քարը ի սկզբանե առաջացել է որպես այս տեն սիլիկատային, կարբոնատային եւ այլ միացություններից եւ որոշ տեղեր ել ել են աղային ներկրումներ, ինչ որ կտակումներ աղային բյուրեղներ այդ ձևով ձևավորված եւ հետո երբ որ ջուրը հոսում եւ սկսում է լուծել իր այդ տանել, քշել տանել այդ աղային բաները, տեղը մնում են այդ նույն 2 մմ եւ 1 սմ չափերով խորոչներ։ Դրանք հստակ երևում են այնպես ինչպես երկրային քարերում։ Հա, լավ, ապաստորեն նորից գլխավոր դեր նորից ինչ-որ process-ներ ենք տեսնում, որտեղ գլխավոր դերակատարը ջուրն է։ Այո։ Ջրային էրոզիայի վկայություն են նաև նստվածքային ապարները, այսպես ասած, ցենց շերտավոր դաշտեր են տեսնում այդ ապարներից բաղկացած։ Հնարավոր է որ այդ mass-երում երբեմնի տակ լավան հալեցել է ստորգետնյա սառույցը ու առաջացրել ջրով լինդ հարցակ ավազաններ։ Հետո այդ ավազանները հատակին տարեստարի գետերով գետերը ելեն փոշի, քամիները ելեն փոշի, լցրել են ավազանի մեջ եւ այդ փոշին տարեստարի ամեն սեզոնին մի որոշակի շերտով նստել են հատակին։ Ամեն շերտ ամեն սեզոնին այդպես իր վրա դրվելով առաջացել է այդ շերտավոր կառուցվածքը, նստվածքը։ Հետո երբ որ ջրերը գոլոշիացել են, արդեն հերացել են ինչ որ պահի, ապա էջերները չորացել ու ցեմենտացել են, կպել են իրար, առաջացել են այդ նստվածքային ապարները։ Հետագա ջրային հոսքերը քայքայել եւ հայտացել են այդ չերտավոր կտ բանը, կտերվածքները, եւ այդերբ մերկացած շերտերը մենք տեսնում ենք, որ հորիզոնական են, եւ ամեն շերտի հաստությունը նրա տարբեր mass-երում, շերտի տարբեր mass-երում գրեթե նույնն է։ Այսով a գայ մեն նրա մասին որ դրանք ունեն ոչ թե հրափային այլ հենց ջրի mm -hmm. մեջ նստվածք տալու մեխանիզմ, այայ ջրային ցակում։ Բացի այդ մի աշագրավ փաստ էl կա նստվածքային ապարներում, որոնց առաջացման միջավայրը հեղուկ ջուրն է, շերտերը երբեմն թեք են։ Իրար նկատմամբ թեք եւ երբեմն էլ ալիքաձև, որը արդեն բացատրում, բացատրվում է ծանцаր ջրի հոսանքով, այսինքն եթե ոգեր արվագիպես բան լինի Իվ, եւ նրա մեջ այդ նստվածքները առաջանան, ապա այդպիսի թե ու ալիքավոր շերտեր կառաջանան։ Մի խոսքով ամենուր եկ ջրի ու ջրային հոսքերի հետքեր կան, Իվ, ա, բայց առաջին հայացքից կյանքի նշաններ կարծես թե չեն Yerevan։ Նորից մենք հուսախապ եք անում։ Իսկ անմիջապես կյանքի նշաններ կամ հետքեր չեն փտրել։ Իհարկե քննրել են արաչի աղմուկը 1975 թվականին բացացավ երբ ամերիկյան Viking 1 եւ Viking 2 սարքերը մարսի վրա բարեհաջող իջան հաղորդեցին մոլորակի մագերեւույթի համայնապատկերները եւ անգամ բնաւողի նմուշներ վերցրեցին եւ իրենց ներքին լաբորատորիայում դիտափորձեր կատարեցին հողում միկրոկենսաբանական կյանքի նշաններ գտնելու համար Երեք փորձերից երկուսում ստացվեց հենց այն արդյունքը, ինչ որ սպասում էին գիտնականները, որբեզի հայտարարեն, որ մարսի վրա կյանք են գտել։ Եվ դա, այսպես ասած, սենսացիոն լուր էր աստորեն, բայց դա ավելի ուշ արդեն բացահայտվեց ոչ թե միկրոօրգանիզմների կենսագործունեության արդյունք որպես, այլ մարսյան պայմաններում բնահողի ձերբերած անսպասելի քիմիական հատկություններով հատուկ ինչ որ սնուցող լույծույթներ լցնելով սպասում էին որ ինչ որ գազեր պիտի անջատվեն, որպես այդ կենսագործներության արդյունք։ Բայց հետո ճարzwեց որ կարող է ողակի այն պայմաններում ինչ որ մարսում է, մարսի վրա այդ բնահողը, այդ հատկությունները ձեռք բերի եւ թերուկը լցնելուց այդքան իրոք առած գազեր անջատվեն առանց միկրոօրգանիզմների մասնակցության։ Ի դեպ նույն սարքերը երկրի վրա, որ փորձարկում են ոչ միಷ್ಟեին կյանք հայտնաբերում։ Այսինքն այդ արդյունքները այդքան էլ վստահելի չեն, <th> եւ այնպես չէին նախատեսված, որ բացահարվեն մնացած բոլոր տարբերակները, հստակ կարողանային ցույց տալ կյանքի գոյության մասին։ Եվ հաստուրեն այսօր կան գիտնականներ, որոնք ասում են, որ այն ու ամենայնիվ սխալ մեկնաբանվածին վիկինգների արթունքները եւ իրոք դրանք վկայում են քյանքի գույցան մասին։ Այդ վեճերը դեռ չեն հանդարտվել, բայց գուցե դա այնքան էլ գիտականորեն լուրջ չի հիմնավորվում։ Գիտնականներն էլ ավելի հակվեցին նրան, որ վստահ արթունքների համար անհրաժեշտ է بնաուղի նմուշներ ել երկիր երկրային լաբորատորիաներում անմիջապես մանրկրկիտ հետազոտելու համար ա, այն ժամանակ նման ծրագիր իրականացնելը կլիներ բավական բարդ ու ծախսատար եւ ա եղավ ամենից անսպասելին բնությունը ինքը օգնության հասավ եւ սիրահոժար դรามադրեց մեզ այդ նմուշները բնահողի ինչպես 1984 թվականին Անտարտիդայում գտնվեց երկնակար, որը ստացավ AHL 84001 համարանիշը, եւ այդ երկնակարը ունեցած բավական արտասովոր էր։ Եվ արտասովոր էր նրանով, որ իր հանքանյութերով իզոտոպային Իզոտո, բաղադրությամբ եւ խորոշներում ներփակված գազերի բաղադրությամբ ցույց հայտ մարսյան ծակում ունի։ Այսինքն ոնց որ Այդքանը վերցնես մարսից, վերես երկիր։ Կայլեր մտածել որ դա բացառի դեպք է եւ բաղդադութիան համընկնելն էլ պատահական։ Բայց հետո շուրջ 30 այդպիսի երկնակարեր, այսինքն ջահսկան Հայտնաբերվել էին։ Կտորը մարսից ինչպեսա փոխվել հասել։ Ոնց կարող էլ գալ հասնել, այո, երկիր, այո։ Ենթադրվում է հետեւյալ մեխանիզմը։ Մարսը երբեմն ստացել է բավականաչափ փոշկու եւ նակարային հարվածներ։ եւ մակերևույթից դուրս շպրտված որոշ բեկորներ ձերք են վերել, ձերք են բերում, ասենք մարսից գողությունը հաղթարելու եւ նրանից անվերադարձ հեռանալու համար բավարար արագություն։ Դրանք իհարկե այս հարվածներից հետո ծրվել են տարբեր ուղություններով, բացի դրանից ա, ոչ բոլորը կարող էին վանանել չէ, ասենք այնպես գալ որ հանդիպեն հան, երկրին։ Եվ, Դրանց մի մասն է ընդամենը, մի մասին է վիճակվել գալ ընկնել երկի վրա։ Դ, Դրանցից էլ միայն ամենախոշորներին հաջողվել է մթնոլորտով անցնելis, ոչ թե գետին ընկնելը, այդ օդի այդ շփվելու ցային այրո, аэроդինամիկական ճակացումից լյուովին չայրվել ու չգոլորշիանալ ու հասնել մակերևույթին այ կոնկրետ AHL 84001 եկնակարը երկրի վրա ընկած երկնակարերի համադը ձեռք բերեց ռեկորդային համբավ, որովհետև նրանում հայտնաբերվածին այնպիսի նանոկառուցվածքներ, այսինքն փոքրագույն կառուցվածքներ, որոնցով այն էապես տարբերվում է մնացած իր այսպես ասած հայտնագետներից, որոնք եւս մարսից եկած են համարվում։ Գտնված յուրահատուկ բալիտան նման, ձվաձև ու խովակաձև կառուցվածքները կարբոնատային աղերի շատ փոքր 20-ից 200 նանոմետր çapի շերտավոր պատյաններ են եւ հիշեսնում են երկրային պարզագույն բակտերիաների բրաց, բրացոներ։ Այսինքն ի՞նչ է տեղի ունենում։ Կյանքին դարձքում այդ բակտերիան սամվում է այդ ինչ որ նյութերով կտակում է իր մեջ այդ շրջապատի նյութերը, աղերը եւ այլն։ Եվ հետո երբ որ մահանում է, ըհը արդեն բան է անում, ոնց որ տեղը մնում է նրա այդ կմախքը, կարբոնատային կմախքը։ Պարզվեց որ այդ բրածոները հենց երկնակարի ճեղքերում են։ Ու որ կարող էր դեռ մարսի վրա եղած ժամանակ ջուր թափանցել։ Հենց այդ պատյանների շրջակայքում գտնվեցին նաև օղակաձև կառուցվածքով ացխաստային բարձր օրգանական միացություններ, որոնք սովորաբար գոյանում են միկրոօրգանիզների քայքայման պրոցեսում։ Ենթադրվում է, որ այդ դեկերը ու նշանները թողել են մարսի ստորգետնյա միկրոօրգանիզները, որոնք կյանքի ընթացքում իրենց մեջ այդտենց աղերը կուտակելով ունեցել են դյութերը, իսկ մանալուց քայքայվելուց հետո այդ հետ աղերը արդեն կազմել են եկնակարում գտնված կարբոնատային 브րացոները։ Բացի այդ, դրանցում հայտնաբերվածին երկաթի սուլֆիդի մասնիկներ, ֆերում S2 եւ մագնետիտի ֆերում 3O4-ի բյուրեղիկների այնպիսի շղթաներ, որոնք արտադրվում են առանց թթվածնի ապրող որոշ երկրային բակտերիաների կողմից ու հայտնաբերվում է հենց նրանց բրացոներում։ Ա, verչապես կյանքի նշան ինչ որ։ Ինչոր այո, ինչ որ, ոնց որ ասած, զուخه արդեն զգացվում է, որ կարծես թե վկայություններ կան իրօք։ Եվ իրօք, անհավանական է թվում, որ այդ միկրոսկոպիկ չեղքերում առանձ կենսաբանական մեխանիզմերի հանկարծ համատեղվեն բակտերիաների կյանքին բնորոշ այդքան նշաններ է, իսկ չեն կարող դրանք երկրի վրա անցնելուց հետո երկնակարի մեջ անցնել։ Այն գեցես հարու, շատ ճիշտ հարցադրում, որովհետեւ իսկապես այդ տարբերակը պետք էր բացառել, որբեզի խոսենք, որ դա մարսյան միկրոօրգանիզմների մասին է հոսքը գնում, բայց դրա պատասխանն էլ կա։ mm -hmm. Եթե երկնակարը ընկներ Անտարտիդայում, ասենք ձների մեջ նոր դրանից հետո շուրջը հալվող ջրերի հետներ թափանցեին, ասենք երկրային միկրոօրգանիզներ, ապա այդ նշանները այդ միկրոօրգանիզների հետքերը ավյոշատ կլնային եկնակարի մակերույթին մոտ եւ գնալով դեպի խորքը կպակասեին։ Այնինչ ճիշտ հակառակն է դիտվում, ճիշտ հակառակ պատկերն է, գնալով դեպի խորքը բրածոները շատանում են։ Այդ ձևով կլիներ, եթեի սկզբանե, ասենք այ Ստորգետնի այդ քարաբեկորում համասեր կային այդ միկրոօրգանիզմները ապրում էին։ Եվ հետո, երբ որ ասենք թե մարսից շփրտվեց ու երկիր հասավ, մտնորտում տականալու հետայանքով քայքայվեց, ասենք Արտակին շերտը ու Արտակինից վերանային երկնակարի այդ Արտակին շերտերում էդ միկրոօրգանիզմների դեպքերը եւ կմնային միայն խորքում այ հենց այդ դեպքում երբ որ դրանք իրոք մարսյան ցակում ունեն կդիտվի այն աշխումը ինչ որ տեսան այդ եկնակարում ըստ երեւույթին գտնված կազմարորները իրոք մարսի միջավայրում են ձևավորվել եւ դրանց համախումբը ամենից հեշտ կարելի է բացատրել հենց կենսաբանական գործոններով սակայն մասնագիտական վեճերը դեռ ը ավարտված չեն այն ամենայնիվ ի դեպ ասեմ որ վան լճի հատակին հայտնաբերվել են կարբոնատային նստվածներ եւ հրապխային ապարներ որոնք ծածկված են նույնիսկ կարբոնատային նանոկառուցվածներով բավական նման են այստեղ էլ հնարավոր են համարվում եւ քենսաբանական եւ հեուկ ջրում գործող նստվածքային մեխանիզմները Ա, ամեն դեպքում կա, կա, կարող ենք ասել վստա որ դրանք mm -hmm. խոսում են մարսի վրա եղած կյանքի կամ առնվազն հեղուկ ջրի մասնակցության մասին այդ նանոկառուցվածքների ձևորման գործում։ Ա, Լավ, իսկ օրինակ չեն կարող բարձել թե այդ միկրոօրգանիզմները կոնկրետ մարսի վրա ո՞ր հատվածում են, հետո մարսագնացերին կամ սարքավորումներին իջեցնեն հենց այդ հատվածներ։ Տեղում նպատակային, այո, հետազոտելու համար։ 2003 թվականին Mars Express Express դեզերական սարքը Mars-ը շուրջ ուղեծրից գտավ շատ հետարկիր փաստ։ Եթե մթնոլորտում 10-ից 15 կիլոմետր բարձության բարձունքների վրա ջրի գոլոշինները համասերեն բաշխված, ապա գետնի մոտ դրանք ամենից շատ հենց այսուհին այն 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 նույն տիրույթներում են, են որտեղ 2001 մարտ օդիսեի mm. սարկը ստացավ քարտեզագրեց եւ ասեց որ այս դասերում առավել շատ է ջրացինը որն էլ հավանաբար հենց կապված է ստորգետնյա ծառույցների հետ այսինքն այնտեղ որտեղ սարկերը գտնում են, սարկեր են ստորգետնյա ծառույց այդ տեղերում է գտնում են նաև ջրային գոլոշիներ։ Այսինքն ստորգետնյա աղբյուրի հանգամանքն է բաց այդվում։ Եվ հենց այդ մասերում էլ Mars Express-ը գտավ մեթանի խտացումներ։ Մինչդեռ Արեգակի ունտամաշակույն ճառագայթումը 300 տարում պիտի քայքայեր ու վերածներ այդ մեթանը։ Իսկ կամիները շատ ավելի արագ պիտի դարձնային դրա ճաշկումը համասեր ամբողջ մարսով մեկ էլի ուրեմն այդ տիրույթներում հիմա էլ մեթան է անջատվում հակառակ դեպքում մենք չենք դիտի տեղային ինչ որ մեթանի խտացումներ շատերը շտապեցին megenabanel դա միկրոօրգանիզմների կենսագործնայությամբ որտեղ դա ամենա հավանական մեխանիզմն է որոնց բնականաբար Պետք է առավել այդ գործնայինությունը այդ միկրոօրգանիզմների առավել ակտիվ լինի հենց ջրով հարուստ տեղանքներում։ Այսինքն, ստորգետնյա սառույց, ջրային գոլորշիներ եւ մեթանի արկայություն, ոկալ, դրանք համընկնում են այդ տեղերը, որտեղ դրանք դիտվում են։ Հետո вороշ սարքեր չհայտնաբերեցին մեթան, այլ դա ил վկայում էր, որ իսկապես շուտ դա կարող է վերանալ։ Եվ հետի abar եթե դիտում ենք, ուրեմն նոր է դիտվել, նոր է անջատվել։ Իսկ որինակ ամերիկյան Curiosity մարսագնացը 2014 թվականին գրանցեց մեթանի զգալի կտրուկ աճarctan-ում։ Այս դասված թվալների վերլուծությունը մասնագետներին առայժմ հանգեցրել է երկու հնարավոր մեխանիզմների. կենսաբանական, այսինքն միկրո -որգան, միկրոօրգանիզմների մասնակցությամբ, եւ երկրաբանական գետնի տակ ջրի աացածու գազի և մարսի վրա արկա օլիվին հանքանյութի մասնակցությամբ հանքանյութ, որը կազմված է երկաթի եւ մագնեզիումի սիլիկատներից։ Լավ, իվերչո, իվերչո։ Ահա ինչպես Հայտնի ֆիլմում է ասվում, կա՞ մարսի վրա կյանք, թե՞ չկա մարսի վրա կյանք։ Եթե լիշե՞նա մարսի, нет լիշե՞նա մարսի։ Ուրեմն, մասնագետները լիա հույս են, որ հարցը կপাড়зви երբ 2030-ականների կեսերին գուցե մարտից երկիր βέρվեն բնաւողի առաջին նմուշները բայց դրա հետ կապված եւս հարցեր են ծագում նախ կարող ենք մենք այդ նմուշները այնպես վերել եւ ուսումնասիրել որ հանկարծ մարսյան միկրոբներով չվարակենք չվարակենք երկիրը այսինքն նոր կորոնավիրուս չվերեն երկրի մեր կենսոլորտը եը ճանենալով դրանց այդ հարաբերվելու էվոլյուցիոն ցորս կարող է չaffect արել այդ կերփարուծված պանդեմիան եւ գիտությունն էլ կարող է անզոր գտնվել դրա դեմ։ Այնպես որ չի բացարձարվում, որ այդպիսի վտանգ առաջանա։ Մարսյան տերմինաբանությամբ կարելի ասել 아เรีย ար, ար, վիրուս, որովհետեւ 아เรีย դա վերաբերվում է մարսին։ Բայց կա նաեւ հարցի մեծ կողմը։ Արդյոք մենք մեր ուղարկած սարքերով արդեն չենք վարակել Մարսը մեր միկրոբներով, երկրային միկրոբներով։ Եվ արդյոք այնտեղ կյանք գտնելու դեպքում, եթե մի օր գտնենք, կկարողանանք վստահաբար ասել, որ դա երկրային ցակում չունի Մարսի վրա է ինքնուրույն առաջացել։ Այս խնդրի արժեվ չկանգնելու համար, այլ երկնային մարմիններ ուղարկող սարքերը ընդհանրապես ե ընտարկվում են ինտենսիվ մանրյա զերծման։ Բայց արդյոք 100%-ով։ Տեսնեի դեպ եղել է, որ երկայն միկրոօրգանիզմը մնացել է լուսինի ճեցված սարքի վրա։ Եվ հետո հետ են բերել ու բացահայտել են, որ նա այդքան ժամանակ չի մահացել լուսնի վրա։ Այսա բավական լուրջ խնդիր է։ Да, անշուշտ։ Ահա, մի անշանա կասել, որ 100%-ով մահկրված է, թե ոչ։ Կարող խնդիր առաջանալ։ Որտե՞ղ ինչոր հավանականությամբ է դարվում, ասենք, այսքան տոկոսով բացառեցին, բայց 100%-ի հասնել դա հնարավոր չի։ Տակացնում են այլ մեթոդներով մանրյա ձեռծում են, բայց 100%-ը դա բարդ խնդիր է։ Իդեպ այսքան խոսեցին կյանքից, կյանքի նշաններից, չեն կարող չանդրադառնալ perseverance-ը մարսեցին, որոնն ասեն նախատեսում է 2021 թվականի փետրվարին արդեն իջեցնել մարսի վրա ու շատ կոնկրետ փնտրել նախկինում ու ինչու ոչ նայev ներկայում եղած որոշակի կյանքի նշաններ ու որոնք կրկին կապած են լինելու միկրոօրգանիզմների հետ։ Այսինքն փնտրելու է հենց միկրոօրգանիզմների կարելի ասել։ Ու հուսանք, որ շուտով, շատ շուտով մենք ինչ-որ լուրեր կստանանք արտադերկային քյանքի կամ թեկուզ գոնե կյանքի նշաններին։ Նախքին կյանքի։ Այո, թե նախքին կյանքի կամ ներքա կյանքի ինչ որ նշանների մասին տեղեկություններ կստանանք կոնկրետ։ Ինչպես տեսնում ենք, դեր կան լուրջ խնդիրներ, որոնք պետք է ստանան լիարժեք ու հուսալի լուծումներ։ Դրանցով ամենայն հավանականությամբ կզբաղվեն ապագա սերնդի դիտնականները, Ա, ու ուց է այս տեսանյութը դիտող вороշ պատանիներ հենց այդ գիտնականների շարքին դասվում ապագայում ովքեր որ ներկայումս յերազում են իրենց ներդրումն ունենալ այդ կարևոր ու ճափազանց հետաքրքիր գործում ուստի սպասող մնանք ժանգոտ մոլորակի վերաբերյալ նոր բացահայտումներին իրոք սիրելի բարեկամներ եթե ցես դուր եկավ տեսանյութը ապա անպայման հավանեք այն մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը ու Եթե ցանկանում եք Facebook-յան տիրույթը Facebook-յան տիրույթի մի փոքր մասը լցնել դիեզերկով ու մարսով, ապա անպայման տարածեք այս տեսանյութը։ Միշտ որ հանդիպում մեր դիեզերկ